Բարև ձեզ։ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների մասին +1+ի տաղավարում այսօր կզրուցեմ ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանի հետ։ Հիշեցնեմ նաեւ, որ մեր հարցազրույցները հեռարձակվում են Գյումրիի Ցայգ, Վանաձորի Լոռի, Գեղարքունիքի Գեղամա եւ Ալավերդի Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություններով։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, նախ ընտրում եմ անդրադառնալ բանակի եւ Հայաստանի ղեկավարների միջև ծագած կոնֆլիկտին, գիտեք, Գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանը պահանջում էր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց նախագահին Օնիկ Գասպարյանին պաշտոնականելու միջնորդություն, այդ վեճը կարծեք թե լուծվում է, այնուամենայնիվ ինչ զարգացումներ կարող են ունենալ այդ շրջանակներում։ Պատճառները, ընդհանրապես այս կոնֆլիկտի պատճառը նախ օբյեկտիվ է, եթե պարտված կողմ, օրինակ գեներալ Դեգոլը նա լավ խոսք ունի, ասում է, ոչինչ այնքան չի գշտեցնում կուսակիցներին կամ զինակիցներին, որքան անհաջողությունները։ Այսինքն դա բնական է բոլոր ժողովրդների մոտ, բոլոր երկրներում, որ անհաջողությունները, իսկ մերս անհաջողություն չէ, սա խայտառակ կապիտուլյացիոն պարտություն է, էլի։ Բնական է դա բերում է գշտության օբյեկտիվորեն, բայց դա մենակ դա բավարար չէ, ի վերջո դա կարող է ուրիշ վախ լինել։ Սա ես կարծում եմ, որ հիմա սա եղավ, իսկ Սերժի բանի դրանք ոնց որ սաղ առիթներ էին, սա ասենք այս Մոսկվայի ու Թուրքիայի հետ Պուտինի ու Էրդողանի համաձայնությունների մեջ ոնց որ պրոբլեմա առաջացել, որը ես կանխատեսում էի, որ մինչև 100 տարի լրանալ է մարտի 16-ին, հա, սենց պրոբլեմ կլինի ու հնարավոր է Նիկոլին հեռացնեն, բայց ոնց որ թե խնդիրը լուծել են, Նիկոլը կարող է մի քանի ամիս ավել մնա, մեկա Նիկոլը էլի գնալու այդ պայմանով։ Ինչ խնդիր ունեին լուծելու, որ կարող էր եւ պրոբլեմ առաջանալ, այո, ռուսներն ու թուրքերը, որը կարող էր վերաբերել Հայաստանին։ Այն ինչ որ ասեցին պատերազմով, չէ, պատերազմով իրանք ինչ որ խնդիրը որ լուծել են, հիմա դա պետք է փաստաթղթավորեն, հիմնավորեն, որտեղ ամբողջ բուն կոնֆլիկտը գնում աստեղության Լենին Քեմալը վերահաստատելու վրա, ու բանը որ Պուտինի համաձայնությունը թույլ տվեց պատերազմը անել, բայց դա պետք է վավերացվի որևէ կերպ, իսկ ամեն մի հայ ղեկավար չի, որ կհամաձայնվի նման դավաճանական ակտ ստորագրի, այսինքն վերահաստատի Լենին Քեմալը։ Մանավանդ ու Պուտինը կգնար դրան, բայց այդտեղ ես խնդիր ենա, որ ես այն ժամանակ էլ ամիսներ առաջ ասել եմ, որ Ամերիկան, Եվրոպան թույլ չեն տա այդ պակտը վերահաստատվի, նորից վերաստորագրվի, ասենք Հայաստանի հայ ժողովրդի ինքը ընդունակ չի դավաճաններին տապալելու։ Ես առիթ ունեցել եմ, ասեմ, մի 1000 տարի օրինակ էլ բերել եմ, ասել եմ Անի Բագրատունի Սմբատ, Հովանես Սմբատ թագավորը 1021-22 թվականին ինքը կտակում է իր թագավորությունը Բուզանդիային, ու շարունակում է 23 տարի շարունակում է մնալ թագավոր ու մեռնում է ու երկիրը գնում է Բուզանդիային։ Այսինքն 23 տարի մարդը դավաճանական ակտ արել ոչ Հայաստանի իշխանական էլիտան, ոչ զինվորական էլիտան, ոչ ժողովուրդը, ոչ կրոնական էլիտան, հենց Պետրոս Գետադարձը գնում է այդ գործը օգտում է կաթողիկոսը։ Այսինքն հայ ժողովրդի ինքն ընդունակ չի դավաճանական ակտեր կատարած ղեկավարությանը հեռացնելու, հոգեպես ինքը իմունիտետով ընդունակ չի, բայց վստահ եմ, որ արևմուտքը թույլ չի տա, ու որպես փաստարկ բերեմ, ինչին եմ ես սրանում վստահ, որը հիմա ես տեսնում եմ։ Այս վերջերս ասենք նաև այդ կոնֆլիկտը տորպեդա հարելու համար այդ պայմանագիրը, որ սպասվում է, որ Պուտինը Նիկոլին պահում էր այդ ստորագրելու համար, հիմա Պուտինը դեմ է գնում, ինչի համար։ Ամերիկան Թուրքիայի առաջ խնդիր է դնում, ասում է, թե դու ՆԱՏՕ-ի անդամ ես, ես վերջերս ՆԱՏՕ-ն վերահաստատել է, որ Ռուսաստանը համար մեկ հակառակորդ է, եթե ՆԱՏՕ-ի անդամ ես, Սևծովում անցկացնում ենք զորախաղեր, հենց զորախաղերի ուղղված Ռուսաստանի դեմ, ու Էրդողանը չի կարա չհամաձայնվի։ Էրդողանին ասում է, որ Բայդենը հայտարել է, որ Ղրիմը մենք երբեք չենք ճանաչի ռուսական, եթե դու մեր դաշնակիցն ես, դու դիրքորոշում ես, պետք է ասես, որ ոնց ես նայում, ու Էրդողանը հայտարում է, որ Ղրիմը չի ճանաչի, այսինքն Ամերիկան իր ճիշտ քայլերով հարկադրում է Թուրքիային կոնֆրոնտացիայի նոր փուլ բացի Ռուսաստանի հետ, որի համար էլ Պուտինը փորձելու է ձգձգի Լենին Քեմալը, որ նորից առևտուր անի։ Այս ախնդիրը, իսկ ընդհանրապես… Իսկ Լենին Քեմալը այդ Մոսկովյան պայմանագիրի 100 ամյակը, որ պետք է լրան ամսի 16-ին, դա ինչով է հետաքրքիր Ամերիկային ու Ֆրանսիային, որ իրանք փորձում են միջամտել, այն դեպքում, երբ որ իրանք գրեթե չմիջամտեցին Արցախյան պատերազմի ժամանակ։ Չէ, բայց միջամտել ինչ կապ ունի Լենին Քեմալի հետ, դրանք տարբեր բաներ են, ճիշտ է, դա դրա հետ… Այդ պայմանագրի շրջանակում էր Ղարաբաղի պատերազմը, բայց կոնկրետ փաստաթղթավորումն է կարևոր, ոչ թե բանը։ Ես ձեզ ասեմ, նրանք դա նույնն է, ոնց որ հիմա դուք ասեք, որ առ այսօր գործեր Ռիբենտրոպ-Մոլոտով պակտը,
Das ist ein Grund, dass ich das sage. Ich sage, dass ich das Mikro nicht mehr wollte, dass ich das nicht mehr wollte, dass ich das nicht mehr Na, chikara, bei mir geht wieder hast du die, wo du bist, hart, hart tun denn, wo du bei mir geht, kann kommen. In Jamanak, Russastan und Türkien, ist da das, ne, was ich lehne, hart tun, hammer rum, kann killen. Immer Russastan, ein paar Worte, wo du der Rede zum Havons, aber Tultan, wo du wieder hast du die. Alle, also, Russen, die Chen hast du mit Kiet, die dann die Madrumen. Weil jetzt, Gram, Assem, Unai, Mjolnak, Assem, Hosank, es, jede Wutner, die sind schon immer der Rea, und dann ab, es, Busandakan, Kaiswitzan, Kakan, Tuna. Հատկապես Հայաստանի նկատմամբ եւ ոչ միայն Հայաստանի, բայց ես խոսում եմ մեր շահերի մասով։ Նրանք մի sense մոտեցում ունեն, վերցնում են ուժային կառույցները, որպես կանոն սպարապետությունը, ասիկա բանակը։ Ու նրանով ազդում են Հայաստանի ամբողջ գործընթացների վրա։ Աննպատակ ապստամբություններ էին հրահրում, որ հայերը չեն շահում, բայց Բուզանդիան կարողանում էր շահեկան դուզգար Պարտկաստանի հետ համաձայնություններ կնքել բան։ Այդ քաղաքականությունը ռազմաքաղաքականություն է, ռազմական։ Անցել է Բուզանդիայից նաև Ռուսաստանի իմպերիային։ Ռուսական իմպերիան մինչև այսօր ինքը վերցրել է ոչ միայն հայկական բանակը, այլ ուժային կառույցները ու կարողանում է միշտ դելադրել։ Ու կարծում եմ, որ այս բանը գեներալիտետի ընդվզումը հենց ուղղված հենց նույն Ռուսաստանի Մոսկվայի կոմից հրահանգով էր, որ իրանք դուրս եկան վարչապետի դեմ։ Ինչու՞։ Բայց ինչու՞ պատճառը։ Որ տապալ են այն գործընթացը, որը որ Պուտինը պարտավորություն է ստանձնել Էրդողանի առաջ, որ պետքա ստորագրեն Լենինի համար վեցի պլատֆորմը ստորագրել։ Պուտինը փորձում է ձգձգել ստորագրել, քանի որ Պուտինը դառնում է Հայաստանում ինչ որ խառնաշփոթություն, խառնակցություն, խառնակցություն ու խռովարարություն, այս ասենք հիմա այս խոսամ իմ համար մի քիչ դժվար է բանակի մասին խոսալ այն քննադատական կոնտեքստով, բայց ես պետքա անդրադառնամ, որտեղ սա շատ կարևոր է մեր երկրի, մեր ժողովրդի համար, ու որպեսի ընկալելի հասկանալի լինի։ Ես կփորձեմ անալոգներով նախոսալ, վերջում դա եզրակացությունը բերել Հայաստանի վրա։ Ուրեմն երկու տարբերակ ա լինում գեներալիտետին, ասենք շտաբի պետերին, որևէ երկրների, մանավանդ ես օրինակ կարամ բերեմ լուրջ երկրների, ռազմական, պատերազմական եւ կենսագրություն եւ ամեն ինչ ունեցող, ասենք վերցնենք օրինակ Գերմանիայի դեպքը վերցնենք, ուրեմն 38 թվականին, երբ որ Հիտլերը գեներալիտետի հետ քննարկում էր Չեխոսլովակիան անեքսիայի ենթարկելու այն Սուդետի մարզը, այդ ժամանակ գերմանական բանակի ցամաքային զորքերի շտաբի պետը Լյուդվիգ Բեկ անունով գեներալ գնդապետ, նա դեմ արտահայտվեց այդ գործողությանը, հիմնավորելով որ բանը Անգլիան ու բանը Ֆրանսիան չեն թույլ տա, ոչ մի կլինի հետագայում Գերմանիան ավելի մեծ պարտություն կկրի այդ սկսվելի գործընթացում, քան առաջի համաշխարհային նայեղը, ու Լյուդվիգ Բեկը երբ որ դա ասեց գեներալիտետը չընդունես դա, մեր կողքի կիսատպրատ պաշտպանեցին, սկզբունքորեն մերժեցին ու պաշտպանեցին Հիտլերի ծրագիրը։ Լյուդվիգ Բեկը հրաժարական տվեց իր պաշտոնից։ Ինչո՞վ է դա առնչվում Հայաստանի ոսը։ Մի օր լսեք ասեմ, մի օր լսեք ասեմ, դրա համար մին թաթեք։ Մին թաթեք, Արմինե ջան։ Լսեք, վերջում կպատկերացնեք ինչո՞վ է առնչվում։ Ես խոսում եմ ընդհանրապես շտաբի պետի ֆունկցիաների մասին, անկախ անձից, անունը Օնիկա թե Պողոսա։ Դա հեչ իական չի։ Ու ես ցավ եմ ապրում, գիտեք, դե համար թողեք ես այդ նկարագրեմ այդ պրոցեսը, վերջում կանդադառնամ, որպեսի այդ մեր բանի այդ գեներալիտետի մասին իմ ձևակերպները, լսողները հուսով եմ նաև իրանք ճիշտ ընկալեն ինչի մասին եմ խոսում։ Ուրեմն ուզում եմ ասեմ, Բեկը հրաժարական տվեց, համաձայն անհամաձայնություն հայտնելով հրաժարական տվեց ու սկսեց Հիտլերի դեմ պայքարել պաշտոնից դուրս գալով։ Ու բնականան ինքը չկարողացավ նույնիսկ մահապորձ 44 թվին արեց ու գնդակահարվեց ինքն էլ զինվորը։ Կա մի հատ ուրիշ տարբերակ։ Եթե պատերազմը սկսվել է, այսինքն երբ կա երկրորդ տարբերակը, այսինքն գեներալիտետը ունի երկու տարբերակ, մեկը աստավկայ է տալիս հրաժարական հակադրություն իր անհամաձայնություն հայտնելով, ու դուրս է գալիս ու հայտարարում ասուլիսով կամ ինչ որ մամուլով, որ ես էս բանի հետ համաձայն չեմ, հրաժարական եմ տալիս, ու կարամ կոչ շտաբի պետը, օրինակ Բեկը կոչանում ամբողջ գեներալիտետը այդ ստավկեն հրաժարական տա։ Այսինքն ճիշտ կլներ, որ Օնի Գասպարյանը այդպես անում է։ Հիմա լսեք, չէ, մի օր լսեք, ես էլ պատմեմ շտաբի պետը ինչ ֆունկցիա ունի, որը ցավոք սրտի ես ներնեմ, հայերը չեն, մեր գեներալիտետը չի հասկանում իրանց կարգավիճակից բխող քայլերը ինքին իրանք ինչ պետք է անեն։ Եվ կա մյուս տարբերակը, որ իրանք ուղղակի անում են ռազմական հեղաշրջում։ Ինչպես Նիկոլ Փաշինյանը։ Մի օր լսեք, չէ, մի օր լսեք, երկու տարբերակ կա, ընդհանրապես գեներալիտետի անհամաձայնությունը դրսևորել երկու տարբերակ կա։ Մեկը ասեցի հրաժարականը, դա օրենքի շրջանակում է։ Եվ կա մյուսը, որ օրենքի հետ խախտումով է,
հանցագործությունը, բայց ունի ինքը ռազմական ավանդույթ։ Դա բոլոր աշխարհի երկրներում, բոլոր պետություններում, բոլոր ժողովուրդները դա գիտակցում են ու ըմբռնումով են մոտիկանում, որ բանակը իրավունք ունի անի ռազմական հեղաշրջում։ Հիմա ես բերեցի Բեկի օրնակը, օրնակ բերեմ մեկ ուրիշ օրնակ։ Երբ որ արդեն Գերմանիան սկսել էր պարտվել, իր դաշնակիցներից ասենք Բուլղարիայի ու Ռումինիայի դեպքը ասեմ։ Օգոստոս 44-ի օգոստոսի վերջին ռումինական գեներալիտետը հեղաշրջում է իրականացնում երկրում ու հայտարարում է, որ իրանք սովետական միությանը թշնամանք չունեն, արդեն սովետական զորքերը պետք է մտնեն Ռումինիա օկուպացնեն տարածքը։ Իրանք այդ պերևարոտը անում են, վարչապետի բանին գցում են ու հայտարարում են, որ մենք սովետական խաղաղության առաջարկը ընդունում ենք եւ պատերազմ ենք հայտարարում Գերմանիային, որպեսի պետության ինքնիշխանությունը փրկեն, այսինքն սովետական զորքերը չզրկեն նրանց, մտնեն տարածքը գրավեն։ Դա օգոստոսի վերջին եղավ ու կնքեցին համաձայնագիր։ Կա նաեւ դրանից մի 20 օր հետո, սեպտեմբերի սկզբին, նույն բանը անում են բուլղարացիները։ Թողեք ասեմ, հեղաշրջում են իրականացնում, խնդրում եմ մի միջամտեք, որտեղ հարցը տվել եք, դիարժեք պիտի պատասխանեմ։ Դուք շատ լայն պատմական էքսպերտ կատարեցիք։ Ես խոսում եմ, որտեղ ցավոք սրտի Հայաստանում մարդիկ չեն հասկանում, նորից եմ կրկնում, իրանց կարգավիճակը։ Հիմա ես գամ հիմա Հայաստանի վրա բերեմ։ Նախ միջև Հայաստանի վրա բերելը, հլը թողեք ավարտեմ, նույն բանը արեցին Բուլղարիայում, հեղաշրջում իրականացրեցին ու հայտարարեցին, որ իրանք Գերմանիայի դաշնակից չեն այլևս, պատրաստ են խաղաղության ակտ կնքել։ Այսինքն երկու տարբեր, երրորդ, չորրորդ տարբերակ Գենշտաբը չունի որևէ երկրում։ Հիմա մեր Գենշտաբը վերելա։ Հիմա Հայաստանում, երբ որ Գենշտաբի ղեկավարը գնում է ներկայացնում է պատերազմից 4 օր հետո իրավիճակը, որ մենք պատերազմը հաղթելու շանս չունենք, այո, դրանից պետք է հետևել երկու քայլ, կամ ինքը պետք է հրաժարական տար, կամ պետք է զինվորական հեղաշրջում անել, պատերազմը կանգնացնել կորուստներով։ Այն ժամանակ, այո։ Հիմա, իսկ հիմա։ Մի րոպե, չէ, ես ասում եմ իրանք, ես հիմա որ իրանց նայում եմ, ես տեսնում եմ իրանք չեն հասկանում ինչ կարգավիճակում են ու իրանց կարգավիճակից բխող ինչ քայլեր պետք է անեն։ Նորից եմ ասում, չեմ ուզում ազնվորեմ, իմ ընկերները ասել են, Օնիկը լավ կրվող տղայա, հայրենասեր տղայա, բայց կրվող տղուն չի կարելի դնել շտաբպետ, եթե նա չի հասկանում շտաբպետի ֆունկցիաները։ Հիմա իրանք, օրինակ իրանք հայտարարությունը, թեկուս որ այսօր այս պահին սխալ էր դա, բայց էլի հայտարարություն չպետք է անեն։ Ասեք նման հայտարարություն կարանի գիտությունների ազգային ակադեմիան, ասի պահանջում եմ վարչապետի հրաժարականը, ասենք որևէ բժշկական առողջության կենտրոնի կոլեկտիվը կարա տենց հայտարարություն անի։ Այսինքն եթե 4-րդ օրը պատերազմ, բան գույցում չունի, բան հարցնա, եթե 4-րդ օրը չի արել, Օնի Գասպարյանը հաղորդել է, չէ, որևէ օր եթե որոշումը անել, որևէ օր եթե որոշումը անել, ինքը չպետք է ասես պահանջում եմ հրաժարական, նորից եմ կրկնում, դա քաղաքացիական կարուսները կարան պահանջեն, զինվորական կարուսը ոչ թե ինքը ասում այս պահանջում եմ հրաժարական, այլ ինքը ուղղակի զորքերը մտցնում է, իրան ձերբակալում է որևէ սենյակում, պարտադիր չի տանի բանդ։ Ու հայտարարությունը տարածում, որ երկիրը վտանգված Այսյանեյան, ու ես ասեմ, բոլոր աշխարհում որ անում են հեղաշրջումներ, բոլորը գիտեն, որ դա ապօրինի է, բայց կա ավանդույթ, նորից եմ կրկնում, կա բան պատերազմ, ռազմական ավանդույթ։ Չէ, իրանք չէ, եթե իրանք հաջողություն են ունենում, իրանք դարում են ազգի փրկիչ, եթե անհաջողություն են ունենում, իրանք դարում են խունտովչիկներ, ինչ որ հիմա իրանք խռովարար են, հենց հիմա իրանք խռովարարություն են սկսել։ Բայց խռով են, ես ձեր մի բան ասեմ, ժամանակին մի 23 տարի առաջ Վազգեն Մանուկյանը, Վազգեն Սարգսյան, Ռոբերտ Քոչյանի հետ Լևոնի դեմ ակցիային ասեց Ղզիկ Պինոչետ, օգտա ասեց Ղզիկ Պինոչետներ են, կարծում եմ չէ, համոզված եմ Վազգեն ինձ չէր վերաբերում դա ու իրանք դա ապացուցեցին, բայց սկզբունքորեն այդ ձևակերպումը այդ եզրեց Ղզիկ Պինոչետ, այնքան հաջող է իր մոտեղը, որ 20-ականի տարի անց այսօր ես նայում եի հայտարարությունները, հիշում եի Վազգեն Մարուկյանի խոսքը, որ սրանք իսկապես Ղզիկ Պինոչետներ են։ Ովքեր սրանք, ովքեր այն մարդիկ, որոնք հելել են վարչապետին, գտնում են, որ ինքը վարկաբեկում է բանակը, բան ու հայտարարում են հրաժարական, ոնց որ դա կարող հայտարարել ռեկավարությանը նկատի ունենք գեներալիտետին, այո, սրանց կարելի ասել Ղզիկ Պինոչետ, որտեղ նորից եմ կրկնում, եթե իրանք գտնում են, որ նա վարկաբեկում է բանակը եւ կործանում է Հայաստանը, դրա համար հայտարարություն չի, դրա համար տրված է զենք։ Իրանք կարան այդքան կրելով պատասխանատվությունը ու գնան գրավեն ամեն ինչ բրծստեն։ Հիմա դուք, պարոն Հարությունյան, ես կոչ չեմ անում, ես ասում եմ, իրանք երբ որ պետքա դա անեին, իրանք, ես ես մի բան ասեմ, հոկտեմբերի կեսերին 17-ի անունից Վազգեն Մանուկյանը կոչ արեց բանակին, ասեց, որ վերցրեք իշխանությունը, եթե այդ մարդիկ ժամանակին չեն արել,
Hätte ich Tabu, was ich mache, die Tegakal in Pashtunitz Hanemen, als ich Arthur Karvi Hammer, Padras, den Jergi de Ksen, hätte ich mich mal lassen. Nach Sa ist Nekaragrezi Jerkar oder nach der Berezi in Chi Hammer. Jepor, Murish Bane lassen, oder nach Arachi Hammer in Paterasbum. Jepor, Marshall Petene, Inkel, Idans, Gelamna Kaman Duschine, Kelkabur Hermantara. Parisi mod tasuk tabi garnana hartsakum ares Germanian koshma garnana in hartsakum et zamanak ink'e kangnav varchapetin banin asets evakuatsrek karavarutyun depi Bordeaux khagak Parisi karogh angni menak dra hamar vor ink'e vstach cher vor kpashmani iran Clemenceau gortits hanets Ferdinand Fauchin Marshal Fauchin nshanakets aisikan yete mart helum asuma yes chem kara hagtem etel arten varchapetin ave varchapetin dilana pokher Aber wenn man die Kiskesmann gönnen mit der Paterasbi, wo der Glavna Kamandushin erstmal jetzt Part war, man sieht ja auch eine Patak so, er ist an und da ist. Der Hammer Kirken mit der Kapelle war heute an mit Jamnak, Tegus Korus, der genug kann es tun. Wo ist das denn? Weil es kann ich wohl dann Bolo der Moskwa zu zum Nelden in Katarum. Hima war das mit der Russe Eka Pergez Banche, ich ja Russe Eka Pergez, Russe ne Patak ein Schuschin Hasnel Tabez. Ասեմինչի, որովհետև նաև սա չեն հասկանում ոչ քաղաքական գործիչները, կամ ովքեր էլ հասկանում են, սրիկաբար չեն ասում, ոչ է զինվորական գործիչները, ու նաև ժողովրդը առավել ևս, ուրեմն տեսեք, խաղապահ զորքը չի նախատեսված տարածքները բաժանելու համար կանգնի, խաղապահ զորքը ընդհանրապես նախատեսված է էթնիկ բանը, բաժանումները էթնիկ անվտանգությունը ապահովելու համար, բայց եթե հայերը ասենք 7 շրջան գրավել էին, չէ, ասենք պատկերացրեք 3 շրջան էին մերոնք հետ գրավում, Ռուսական զորք չէր մտնել, ոնց որ 7 շրջանը մեր ձեռներ էլի խաղապահ զորք չկար ընդհանրապես։ Պատկերացրեք 5 շրջան իրան գրավեին, էլի պատճառ չկա խաղապահ զորք մտնելու։ Միայն խաղապահ զորք կարա լինի այնտեղ, որտեղ կա խառը ազգաբնակության էթնիկ սպառնալիք, էթնիկ զտման։ Դրա համար պետք էր, որ նրանք լղի մի տարածք ներխուժեին ու հետագայում էլ ադրբեջանցիների վերադարձի խնդիր սարքեին, որպեսի խաղաղապահ զորք մտնելու իրավունքը կարողանալ ռուսը օգտագործել։ Դրա համար նա նպատակային հանձնել տվեց։ Դա ցիծաղ ու ես ձեզ ասեմ, ու երբ որ Բոշմյան իմ նմանել են ասում, որ սա ռուսներն ու թուրքերը իրար հետ համաձայնեցած են, ռուսները մեզ դավաճանեցին։ Ես ասեմ, նույնիսկ նրանք, Քոչյանը կլինի, Սերժ Սարգսյանը կլինի, մնացած բոլոր այդ ռուսամետները, դրանց այդ ագենտները կլինեն, չէ, իրանք իրանց արևին պաշտպանում են Ռուսաստանին, բայց անուղակի խոստովանում են Ռուսաստանի դավաճանությունը, պրոստ այդ բառը չեն ասում։ Երբ որ իրանք ասում են, Նիկոլա Այրոպորտում չընդունեց, դրա համար ռուսը սենց արեց, Նիկոլա չգիտեմ Սորոսականը դրա համար ռուսը արեց, իրանց թվում է ռուսին են փրկում, բայց այլ չեն իմանում, որ իրանք ուրիշը խոստովանում են, որ ռուսը մեզ դավաճանել է, թե ինչ պատճառով, դա կարող ենք քննարկենք, Նիկոլին դատեն որպես շպիոն, չգիտեմ ինչ բան, բայց որ ռուսը մեզ դավաճանել է, այս է, որ իրանք փաստում են դա ու անունը այլ բան են դնում, բայց իրականում այլ բան չի կարա լինի, եթե նա դաշնակցային պարտավորություններ ունի, ոնց էլ պտտվեն, ինչ պատճառով, այլ հարց, ինչ պատճառով լինի նրանք դավաճանել են ռուսները մեզ, սա ակնհայտ է, բայց պարոն Հարությունյան, այս շրջանակներում զարգացումներ կարող են լինել, այս շրջանակներում էլի ինչ զարգացում, ես ասում եմ, որ նման գեներալիտետը իրավունք չունի, հիմա մի ուրիշ բան էլ ասեմ, նրանք իրավունք չունեն բանակ ղեկավարեն, որտեղ նաս նորից են, նրանք չեն հասկանում իրանց կարգավիճակը, այսինքն եթե մարդը քաչ խիզախ զինվոր է, վիրավորվել է, հաշմանդամա դարել կամ բան, դրանք կարելի է միշտ հերոսի մի քանի մեդալ տալ, բայց նրանք գենշտաբը կամ գենշտաբը կամ շտաբի պետը, չէ, ես ես մի օրինակ բերեմ, իրանք մտածել են, որ ասեն, եթե Նիկոլա Էթում է, իրանք ոնց ալնելու, իրանք գալիս են իշխանության, բայց կարող ավելի վատն ա գալիս, ժամանակին Սերժին ուղարկեց ժողովուրդը, Նիկոլեկավ ավելի վատը դարավ, հիմա եթե գեներալիտետը հերաստում ա գործող վարչապետին, դրա պատասխանության տակից ինքը ոնց ա դուրս գալու, մտածել են, իրանք չեն մտածել, որովհետև կամ իսկ եթե իրանք մտածած են, իրանք պետք ա վերցնեն իշխանությունը անձամբ, կտապահեն մի տարի, երկու տարի, թե ինչքան ընտրություններ կանեն, կթողեն կետան, եթե բանա, իսկ իրանք ասենք ոնց որ քաղաքացին կարա էմոցիոնալ ասի պահանջվեմ հրաժարական, իրանք չեն գիտակցում իրանց, նորից եմ կրկնում, իրանց կարգավիճակ, միանտ ուրիշ օրինակ բերեմ, կներեք, ենթադրենք վերցնում են իշխանությունը, մտածել են դրա հետևանքները, միանտ օրինակ բերեմ, որը շատ կարա նմանելի Հայաստանին, ուրեմն 1967 թվին, Հունաստանում կոչվում է սև գնդապետների հեղաշրջում, խռովություն, սև գնդապետները հեղաշրջում արին վերցեցին իշխանությունը 1967 թվին, հետո սկսեցին իրանք Կիպրոսում իրանց կողմնակիցներին բերել իշխանությանը, ընդեղ էլ փորձարեցին վերցնել իշխանությունը, որպեսզի Կիպրոսը միացնեն Հունաստանին, այդ առիթ օգտագործելով Թուրքիան զորք մտցրեց ու Հուսիսային Կիպրոսը օկուպացրեց, առ այսօր այդ խնդիրը մնացել է, չեն կարող թուրքական բանակը հանեն,
Այդ օկուպացիայից հետո սև գնդապետները թողին իշխանությունից հեռացան, բայց պրոբլեմը թողեցին Հունաստանի ժողովրդին։ Հիմա մի հատ հարց եմ տալիս։ Իրանք երբ որ մտածում են հեղաշրջում անեն, իրանք մտածում են դրա հետևանքների տակից ոնց դուրս գքան։ Ընդհանրապես հեղաշրջում անողները ունենում են ես կամ այն գերտերության հետ նախնական համաձայնություն, որ նաորա չեն անում։ Բայց նորից եմ կրկնում, սրանք չեն հասկանում, գնացել են ստրատեգիական մտածողություն չունեցող մարդիկ, ինչ իրավունք ունեն գեներալիտետ ներկանան։ Այո, նրանք բոլորը պետք է հեռանան աստավկայության թեկուզ մեդալով։ Ես ձեզ ասեմ, ասենք դրանց մեջ օրինակ Խաչատուրովը, գեներալ Խաչատուրովը, ես առիթ ունեցել եմ ընդամենը մի անգամ իր հետ խոսամ, այնակ կհասկանա ես ինչ եմ խոսում։ Ես կի դաժե կասկածեմ, թե Սերյան Օհանյանը բանը հասկանան։ Խաչատուրովը թե սովետական ակադեմիա ավարտածա, նոր առիթ ունեցա խոսամ ես նրան, ասեցի Կլաուզևիցի մասին հարցրի, խոսած ասի զարմանում եմ, ասեց ո՞նց է զարմանում, ես ակադեմիայում անցել եմ, այդ ես եմ զարմանում, որ դու ֆոն Կլաուզևիցի մասին գիտես։ Իսկ ֆոն Կլաուզևիցի համար մեկ դրույթներից էր, որ ասում է զինվորականությունը միշտ պետք է ենթարկվի քաղաքական իշխանությանը։ Դա համար մեկ դոկտրինա, որը բոլոր բուհերում անցնում են ակադեմիաներում, բայց սրանք ես չգիտեմ ո՞նց են գնացել, ասենք ավարտել, իրանք իրանց, այսինքն այս առումով ես գտնում իրանք պետք է, հետո մի հատ ուրիշ բան էլ ասեմ, խոսում են բանակի բարեփոխումների մասին։ Իրանք բարեփոխումը ինչ են հասկանում, ասենք որ ելակը մցնեն, մայկատարուսիկը տանեն, դառնա բարեփոխում, վարչապետն ու գեներալիտետը էտ էին անում իրար հետ այս երկու տարիա, չէ՞։ Այդ դեպքում ավելի լավ է գեներալներին հանեն, բերեն դերձակներ և պովերներ, ովերներ, որ սնունդը բարեփոխեն, դերձակներ, որ մայկատարուսիկը շալվարը բանը բարեփոխեն։ Իսկ գեներալիտետը, ես ձեզ ասեմ, մի հատ եկալ եք, Հայաստանը պատերազմ հաղթած երկիր ա եղել, այսքան ժամանակ որոշ լինի Խաչատուրովը, Սերյան Օհանյանը, թե այլ գեներալներ, չէ՞, արդեն անցել են թոշակի, չէ՞, կամ գործող գեներալ, մի հատ բանակի մասին որևէ գիք չեն գրել, հայկական բանակի մասին, եթե նրանք ընդունակ չեն, անձամբ ունեցել են պատերազմի փորձ, անձամբ եղել են զինվորական պրոֆեսիոնալ, ու նրանք այսօր որևէ գիրք չկա, որ ասես, օրինակ ես ձեզ օրինակ բերեմ, երբ որ ես խոսում եմ, չի ասենք Մարշալը Ռոմելը, չէ՞, Գերմանիայի տանկային մարշալը, ինքը գիրք ունի, ասենք բան հետևակի գրողը, կամ ասենք գեներալ Գուդերյանը, կա Բլիցկրիգի հիմնադիրը, տանկային մոտորիզացված դիվիզիաների, չէ՞, նա էլ գիրք ունի, ուշադրություն տանկեր, ու սրանք համաշխարհային մասշտաբի ռեֆորմեր, փոխած ռեֆորմներ բերած մարդիկ են, որոնք ասենք գերմանական բանակը բարեփոխել են, ասենք կամ ասենք Յուդենդորֆը կա գերմանական, էլի այսինքն ինչ եմ ուզում ասել, հիմա հա բարեփոխումը որն է, մայկատարուսի գերելով բարեփոխում են անում, ելը մի հատ գեներալ ասեք շտաբի պետք էլի թե որևէ հաղթած գե, գոնե իրանք իրանց պատերազմի փորձով եկալ են գրեն, որ մեզ ինչա պետք, այդ այսինքն ստրատեգիական մտածողություն ունեցողները, հա մեզ ինչ էր պետք, ինչի համար է ինչ պետք, բանակում բարեփոխումների համար, այն նոր ասում են բարեփոխումը պետք է ռազմական գիտելիքի մեջ լինի, ստրատեգիայի մեջ լինի, տակտիկայի մեջ լինի, մյուսի մեջ լինի, եթե մարդը 20 տարի ծառայել է բանակում, պրիտոմ հաղթական պատերազմ ունեցել, նախորդ Ղարաբաղյան պատերազմը, դուս այդ ինքը ոչինչ չունի գրելու, ուրեմն այն ժամանակ էլ ստրատեգիական մտածողություն չի ունեցել, նման մարդիկ պետք է հեռանան բանակից, ամենամեծ վնասը հայկական բանակին վարկաբեկելու հենց տալիս է հայկական գեներալիտետը, որ 25 տարի հաղթական բանակը մի հատ գիրք չի գրել, որ ասենք նորարարության մասին խոսա, առաջարկներ անի, չունենք նման մի մասնագետ ռազմական, բապա եթե ասում, եթե ունենայինք մեկը գիրք դրած կներ, մարդիկ կկարդային, հատկապես մասնագետները, նաև իմ նմանները, ու կլինք ասի նախ մեր, ես մարդը բարեփոխման առաջարկ կա, եթե չունենք ուրեմն ինչ, ուրեմն բարեփոխել կամ ուրեմն պետք է բոլորը պարտված, բոլոր երկրներում պարտված գեներալները միանշանակ աստավկեք են տալի, ամբողջական հրաժարական ավելի լավը սկզբից վերցնես, դու թազա ջայլ երեք եք, զրույց ստեղծես բանակ մտածող բանով, էլի այդ ընդունակություններով, եթե որևէ հների մեջ կան, ընդունենք շատից քչից փորձառու մարդիկ, բերես սավետնիկ օգտագործես, բա ուղեղային կենտրոն, նորմալ երկրները բանակի գենշտաբինքից ստեղծում են նաև ուղեղային կենտրոններ, որոնք կլինեն ասենք բիզա պաշտոնաթողներ, թե ուղղակի թեորետիկներ, թե ընդհանրապես քաղաքագետներ, որ այդ ուղեղային կենտրոնները սկսում են ստրատեգիա մշակել, որը գեներալտետի շտաբը սկսում է օգտագործել, դուք ասում եք հրաժարական տանք, բայց հրաժարական տվողներ եղան, չէ՞, պաշտպանության նախարարը հրաժարական տվեց, Օնի Գասպարյանը նշանակվում, պաշտպանության նախարարը ինչ անա, ոչ մի բանը, պաշտպանության նախարարը այսօր կարան մի հատ կինել տանեն նշանակեն,
Նիկոլ Փաշինյանը Կոնսուլտացիաները, հանդիպումները Նիկոլ Փաշինյանը նորից սկսում Էդմոն Մարուկյանի հետ, պետք է հանդիպի, արդեն դա հայտնի է։ Ես նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը հայ ժողովուրդը ընդունակ չի տապալի Նիկոլ Փաշինյանին, ուզում է տասպես չէ, 110-ից կուսակցություն լինեն, բայց կա գեոպոլիտիկ կոնֆլիկտ պայքար, այդ գեոպոլիտիկ պայքարի արդյունքում Նիկոլ Փաշինյանը տապալվելու է, թե հիմա Ռուսները 16-ից 0-ով, 18-ից 0-ով դա կանեն, թե բանակի 0-ով, թե կագեբեի 0-ով, դա էական չի։ Նիկոլ Փաշինյանը տապալվելու է, բայց ոչ այս փուլում։ Այն փուլում, երբ որ արդեն այլևս հնարավոր չլինի ձգել Լենին Քեմալի այդ պլատֆորմ, 6-ի պլատֆորմի ստորագրելը, երբ որ այլևս հնարավոր չլինի ձգել, այդ ժամանակ իրան տապալելու են, որպեսի ձգեն։
Դե հիմա դա մի ամիս ժամանակա, թե 10 օր մնացել, թե 2 ամիս, ես չգիտեմ, բայց դա տենց ալնելու։ Ինչ է այդ պարագայում, ինչ է Ռուսաստանի, այդ պայմանագրի պարագայում Ռուսաստանի ուզածը։ Դե հետո ասում եմ, ինքը Ռուսաստանը մի բան ուզում է, մի քանի անգամ Թուրքիի վրա ծախի։ Բայց հիմա նորից եմ կրկնում, եթե Ամերիկա Թուրքիայից ծեփծում զորախաղեր անում հակառուսական դեմարշա դա։ Եթե Թուրքիան ասում է, Ղրիմը Ռուսաստանինը չի։ Սաղ մի կարճ 10 օրվա ընթացքում, 10-15 օրվա ընթացքում։ Եթե ելնում ասում է, ես կօգտեմ բայրակթարները կտամ, ես կտամ, ես կտամ, որ Ուկրաինան ջարդի Դոնբասը, չգիտեմ, Դուգանսկը բանը։ Այսինքն հակառուսական քայլեր անում, բնականա Պուտինը պետք է իր չնչին կոզրերը օգտագործի ինքը իհարկե թքած ունենալով, որ դրանում հաջորդ հետ ուժում է։ Հետո ես մի ուրիշ բան եմ ասում, այստեղ մի հատ ուրիշ բան էլ կա բարդ։ Երբ որ վերցնում ենք, ասենք թուրքերը ու ադրբեջանցի կուզեն հայկական բանակը կազմակերպեն, որտեվ 1920 թվի Ալեքսանդրապոլի պայմանագիրը, այդ հայտարար պայմանագիրը որ կար, այնտեղ գրված էր, որ Հայաստանը, քանի որ այլևս խաղաղության մեջ է Թուրքիայի հետ, պատերազմելու խնդիր չունի, ուստի բանակ պահելու խնդիր էլ չունի, ինքը կարա 1200 զինվոր ունենա, բայց ասենք հերահար տնդանոթներ չունենա, որտեվ պատերազմի համար պետք չի, իրան կարգականի համար է պետք։ Բան, այսինքն հետագայում Լենին Քեմալը որ եղավ, այս մասերը Հայաստանի կողմից ստորագրված չքննարկվեց, որովհետև այլևս կարմիր բանակի ներկայությունն էր Հայաստանում։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ ինչի, օրինակ Էրդողանն ու Ալիևը կարան պահանջեն Ալեքսանդրապոլի պայմանագրի պես հայկական բանակի թվակազմը ահավոր կրճատելու համար, բայց իրանք չեն կարա պահանջեն, որ ասենք Լենինականի բազայի թվակազմը կրճատվի, ել չեմ ասում դուս գա։ Բայց հակառակ բանն է, կար հայտարարել պաշտպանության նախարար Վաղարաշչակ Հարությունյանը, որ կարող է մի մասը տեղափոխվի Հայաստանի մեկ ուրիշ տարածք, Արևելյան հարավ։ Հա, ռուսական զորքերի։ Հա, բայց եմ ասում։ Բայց Էրդողան ու Ալիևը ասում են, հա, որտեղ չեն կարա ռուսին ասեն չէ։ Ասում են, թող քո զորքերը մնա, բայց հայկական բանակը պետք է կրճատվի։ Ու դա համ ռուսինա ձեռնտու, համ ադրբեջանցուն, համ է թուրքին։ Մենակ հայերի ձեռնտու չի, բայց հայերն էլ թե Հայաստանում։ Ինչ։ Արցախում կրճատվի, թե Հայաստանում։ Հայաստանում ինչ Արցախ, Արցախում չի լինելու։ Այդպես բանգոյություն չունի, եթե թուրքը ստորագրում են Արցախը, ո՞նց կարա ինքը սեփական զինված ուժեր ունենա։ Կամենք նա կարա ընդամենը ունենա որոշակի անվտանգության ուժեր։ Որ ասենք ազգությամբ հայեր, ոնց որ սովետական Ադրբեջանում հայ մլիցա չկարխի, կամ հայ կագեբեշնիկ չկա։ Բարի, ելի ձեմիլներ, նրանք ընտրելու են կենսագր բանով, նրանք բանով, ով է Ադրբեջանին հավատարիմ, այդ ազգությամբ հայ դավաճաններին ընտրելու են, նշանակեն անվտանգության ուժեր։ Բայց բանը մնա չի լինելու։ Այդ Մոսկվայում ստորագրված այդ 100-ամյա պայմանագրի շրջանակներում, որ դուք ասում եք, Ռուսաստանը փորձում է ձգձգել կամ նորից ծախել Թուրքիայի վրա, Արցախյան պատերազմում Հայաստանի կրած այդ գործների զատել, ի՞նչ վտանգ է շրջանակներում սփռնում Հայաստանին։ Ոնց եթե Հայաստանը չի ունենում նորմալ բանակ։ Նախ բանակից բացի Հայաստանը որպես իշխան պետություն դադարում է գոյություն ունենալ, մնում է միայն թղթի վրա, ոնց որ սովետական Հայաստանն էր, ձևական 15 իրավահավասար հանրապետություն, մնում է թղթի վրա, բայց այս անգամ լրիվ այլ իրավիճակը, որտեղ Ռուսաստանը թույլ, նա թույլ է, նա քայքայվելու է, Ռուսաստանը կործանվի, Ռուսական ֆեդերացիան էլ է քանդվելու, լինելու է մի հատ մի 10 հատ հանրապետ, մի հատ լինելու է ենթադրենք Մոսկվայի հանրապետություն, մի հատ լինելու է Հուսիս Կովկասյան ժամանակին, ես ձեզ ասեմ, այդ մակետը եղել է, Հուսիս Կովկասյան հանրապետությունը գեներալ Դենիկին էր ղեկավարում, հերավոր Արևելյան կամ Ուրալի հանրապետություն էր կոչվում, դա էլ ղեկավարում էր ադմիրալ Կոլչակը, Ղրիմում չգիտեմ Վրանգելն էր, մի 4-5 հատ հանրապետություն էր այն վաղ ավտոնոմ հրճակվել, պրոստե բոլշևիկները հզոր կարողացան իմպերիան վերականգնեն։ Հիմա Ռուսաստանը անկման ու քայքայման պրոցեսը այդում Հայաստանի խցկելու են Ռուսաստանի ազդեցության տակ, կապչունի դե յուրե որ Հայաստանը մնա անկախ, սովետի վաղտը դե յուրե տենց էր, ու Ռուսաստանը կործանվելու է, Կովկասը մտնելու են թուրքերը, պարսիկները, չգիտեմ ովքեր մտնելու են գրավեն, եթե մենք ժամանակին չփորձենք արևմուտքի հետ մեր նորմալ հարաբերություններ կարգավորել։ Սա է մեր սպասում, այսինքն բայց արևմուտքը ցանկություն ունի, կարծեք առանց շարժ գրված արևմուտքի խնդիր, արևմուտքը օրինակ մի հատ ձեր ասած հարցը մտարապես էս բերեմ, ասում են Ալեքսանդր Մակեդոնացին, որ պարսկական կայսրությունը գրավեց, Հայաստան չմտավ ու հպարտանում են, բայց դա խնդիրը տես չէ, որ հո ամեն գյուղ չեն մտնում գրավելուց, եթե իրան գնում են այդ կայսրությունը գրավում են, կարիք չկա նրա ծայրագավառները գրավել, հիմա արևմուտքի Հայաստանի հետ շահունի չունի, նա դրել է Ռուսաստանը քանդելու, ջախջախելու խնդիր, ոնց որ սովետը ջախջախեց, քարտեզը բացում ես, էլ չկա սովետական միություն, կա ոնց որ Բուզանդիան չկա այլևս, տենց էլ սովետական պետությունը չկա, հիմա արևմուտքը դրել է Ռուսաստանի ջարդի, ստրատեգիապես նա իր խնդիրները լուծում է, ասիկան Բալտիկ ծովիցա կդրում, Սև ծովիցա կդրում, ժամանակի Սև ծովը սովետի Ռուսաստանի համար համարվում էր ներքին լիճ, նա բացի Թուրքիայից մնացածը սաղ սովետական էր, ափերը Վրաստանից մինչև Ռումինիա ու Բուլղարիա,
Հիմա այդ ներքին լիճը դարել է ՆԱՏՕ-ի համար Ռուսաստանը բացի իր մի փոքրիկ հատվածից մեկ էլ բան այդ Աբխազիայի բանի միջոցով վերահսկման մնացած սա ՆԱՏՕ-ին է։ Սա ինչի համար եմ ասում, ուզեմ ասեմ, որ արևմուտքը վերցնում է ստրատեգիական, ընդա ոչ մեն արևմուտքը, բոլոր զինվորականները կհասկանան ինչ եմ ասում, եթե թշնամուն ուզում ես խփես, ոչ ես ետալու, որ միա ծայրը գավարի գյուղը գնաց գրավես, ինչա թե ասում ես գրավել են։ Հայաստանը ստրատեգիական արմով, այդ արմով, ծայրը գավարը։ Իրանք պարտադիր չի, որ արևմուտքը ստե շահերը դրսևորի կռիվ կոնֆլիկտ սարքի, էլի։ Նոյեմբերի 10-ի այդ հրադադարի հայտարարության կետերից մեկով պետք է ամսի 1-ին, մարտի 1-ին արդեն որոշակի ճանապարհային քարտեզ եւ այլն հանդիպումների արջում։ Այո, դրա համար էս թեժացում եղավ, էս խունտայի պրոցեսը եղավ քրոնովարության կանխեց դա։ Կար մի քանի օր առաջ կար տեղեկատվություն, որ ամսի 1-ին պետք է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերը հանդիպեն, քննարկեն եւ ինչ որ պայմանավորված է։ Հունվարի 11-ից հետո հայտարարվել էր, որ մի քանի հանդիպում պետք է լինի փոխվարչապետերի միջոցով։ Այո, մի քանի օր առաջ, որը մինչեւ մարտի 1-ը պետք է Գերագույն իշխանությունները վավերացնեն, ասես Նիկոլնո Ալիևը։ Ընդամենը մի քանի օր առաջ ասվեց, որ փետրվարի 27-ին կհանդիպեն, հետո էլ ասվեց, որ մարտի 1-ին են հանդիպելու եւ հանդիպումը մասին որևէ տեղեկատվություն չկա։ Ինչ է դա։ Բայց լարվածության արդյունքում ձգձգվեց դա, բայց ես էդ եմ ասում, պետքա կարողան, եթե չձգձգվեր, ասիքի եթե համաձայնություն չկայացվեր այդ հարցը ձգձգել, ստե հաստատ Նիկոլը հրաժարական էր տալու, բանակը նրան տապալելու էր, դրա համար ստե ուզեմ ասեմ, էդի կձգձգվի, մենք հələ չգիտենք ինչքան կձգձգվի, կարողա մի ամիս ժամանակ տան, մի ամիս հետո ուրեմն Նիկոլը գնալու, երկու ամիս ժամանակ տան, բայց ես կարամ վստահեմ, որ Նիկոլը չի գնալու արտերտ, էդի մոռացեք, չի գնալու, չի հասցնելու, դա մոռացեք, Նիկոլը տապալվելու է այդա։ Դա 100% պնդում եմ ես։ Ստեղ խնդիրը սահմանադրությունն է փոփոխելու մասին հայտարարություն, նա չի հասցնելու։ Կամ պետք է կոնսենսուս լինի գերտերությունների մեջ, որ Նիկոլը մնում է մի տարի, երկու տարի։ Այդ դեպքում կոնսենսուսի դեպքում իրանք Էրդողանին կստիպեն դա։ Ու կփորձեն կետը, թե Ալիևը իրանից բան չի ներկա։ Ռուսաստանից բացի Թուրքիա, հա՞։ Չէ, գերտերությունները նկատի ունեն Ֆրանսիան, Ամերիկան։ Հա, Միսկի խմբի։ Ու Ռուսաստան։ Դե Միսկի խմբով ասեցիք, բայց ես կարամ ասեմ, նաև Անգլիա, Չինաստան, չգիտեմ ինչ, բայց հիմնական ստեղով զբաղված են այդ Միսկի խմբի բաները, եթե Ֆրանսիան, Ամերիկան, Ռուսաստանը ունենան կոնսենսուս երկարաձգելու։ Նիկոլը կարա երկար մնա, բայց ես կարծեմ, չէ, ստեղ լրիվ ուրիշ գեոքաղաքական պայքարը ընթանում։ Ու ես ձեզ ասեմ, ես ինչ որ տեղի ունենում, որքան էլ մեր համար ցավալի է, բայց սա նաև շանս է տալիս։ Տեսեք, ձեզ մի ուրիշ օրինակ էլ բերեմ, պատմական հղում անեմ, եթե ժամանակը կարողանա։ Դուք ավելի լավ կլինի պատմական օրինակ ոչ թե բերեք, այլ դուք ասեք, կանխատեսեք կամ իրանք դիջակ անեք։ Այո, ես բան ասեմ, հայ ժողովուրդը չունի պատմական այդքան մոտիկ օրինակներ, որտեղ պետություն չի ունեցել, եւ մեր գեներալիտետը չունի իր անցյալից փորձ վեկալելու, այդ որ ես ասեմ, իրանք չեն հասկանում իրանք կարգավիճակը, միտեղ ըմբռնելի է, բայց կա օտար պետությունների ավանդույթները գենշտաբի բանի։ Բայց ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, այդ ռեֆորմների մասն եմ ասում։ Տեսեք, ժամանակին միջև արշակունների բանը, պատերազմի թակավորության անկումը, դա դրանից որոշ ժամանակ հետո։ Ուրեմն հայկական այրուձին ինքը պաշտպանում էր Դարյալի կիրճ բանը, ճորապահակը եւ Ալանաս դուռը, որը այսօր կոչվում է Դարյալի կիրճ մեկ էլ ռազմավիրական ճանապարհ, ընդդեղի վաճկատուն ցեղերի, հոների, բանի ասպատակությունների համար, եւ այդ համաձայնությունը կայացված էր հռոմեական կայսրության եւ պարսկական կայսրության միջեւ, ու իրանք էլ որոշակի գումար էին տալիս, հետո դա լուծարվավ։ Ուրեմն 652 թվին, տեսեք, սա կարևոր օրինակը, թող լսեն նաեւ գեներալիտետը ու քաղաքական էլիտան, սա սրանով կուզեմ ավարտեմ, եթե ժամանակը սպառու։ Ուրեմն 652 թվին Հայաստանի իշխանը, հայոց իշխանը կոչվում Թեոդորոս Ռշտունին, երբ որ արաբները գալիս են Բուզանդիա պատերազմին անում, սկսում են տարածքներ նվաճել, Հայաստանը անցնում է դրանց իր արաբների տիրապետության տակ, այդ հատվածը նկատի ունեմ։ Ուրեմն հայոց իշխան Թեոդորոս Ռշտունին գնում է Մոավիա խալիֆա եղել, արաբական հսկա խալիֆայության բան, խալիֆը, գնում է այդ պայմանագիրը կնքում 652 թվին։ Ուրեմն տեսեք ինչ պայմանագիր է կնքում, ասում է, քանի որ Հայաստանում այդ պատերազմական առումով հայրենիքը ավերվել է, 3 տարի հարկերից Հայաստանը ազատվում է։ Երկրորդ, 3 տարի հետո Հայաստանի ղեկավարությունն ինքնա որոշում, ինչքան հարկտա խալիֆայությանը, հելնելով իր պոտենցիալից։ Եվ ամենակարևորը պայմանագրի մեջ կնքվում է, որ Հայաստանը իրավունք ունի ունենա 15,000-անոց այրուձի։ Ինչի համար է։ Մի րոպե, այրուձի, որը ռոճիկը, քանի որ Հայաստանը ռոճիկ չունի այդքան այրուձի հետ էլ ազոր պահելու, տալիս է խալիֆայությունը
Քանի որ ըստ անհրաժեշտության ինքը կարա հայկական 15000-ից այլոցին տանի Եգիպտոս ստենդը կրվստնի իր շահերի համար, եթե իհարկե Հայաստանը այդ պահին անվտանգության պրոբլեմ չունի ու պաշտպանության կարիք չունի։ Այս պայմանագիրը երբ որ 652-ին Թեոդորոս Հրշտուրին կնքեց, այդտեղ անկախության մասին խոսք չկար, բայց ինքը արեց նենց քայլեր, որը մի 100-150 տարվա մեջ բերեց նրան, որ Հայաստանում վերականգնվեց հայոց թագավորությունը, որ հիմա սա ինչի եմ ասում, այսինքն մեր գեներալիտետը ինքը պետք է կարանա, հասկանա, ինքը ինչ քայլեր պետք է անի այդ բարեփոխումներ կոչվածը, ու մետ ինչ, ասիկ արևմուտքի հետ ինքը ինչ պայմանավորություններ կարա ձեռք բերի, Ռուսաստանի հետ ինչ պայմանավորություններ կամ Ֆրանսիայի կամ մյուսի հետ, որ ինքը կարողանա այդ քայլերը ստեղ իրականացնելով, սա եւ քաղաքական ղեկավարությանն է վերաբերում եւ բանակին, որ կարողանա Հայաստանը պոտենցիալով վերականգնի ու ինքը լիարժեք ինքնիշխանությունը գոնե ինչքան որ թույլատրվում է մեր կարգի երկրներին, կարողանա վերականգնի, սրա համար ասում եմ թողեթան ուղղակի պատմություն կարդան, ասիկա մենակ ասենք ծեղը գնում են ակադեմիա, ընդառենք սցենարիադի երկարությունը, լենությունը կամ պայթյունի շարավիղը, բանը, տեխնիկական բնութագիրը իմանում են, գիտեն թե իրանք եղել են արդեն գենշտաբի պետ կամ գեներալիտետ, գեներալիտետը իր գիտելիքներով ոչ մի քաղաքական գործիչի չպետք է զիջի։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանի հետ։